Հարգելի ինդիմադիր գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, այսօր խոսելու եմ թշնամական ցլերի, հակահայաստանը մարմնավորող կակամորթ շնագայլերի եւ մեջ հավերժական Հայաստանի արյուծի ու արծվի հոշոտված վիրավոր ժառանգներիս մասին։ Սիրելի հայրենակիցներ, մեր հազարամյակների պատմության ընթացքում նույնիսկ եթե ընկել ենք կամ ծնկել, միշտ կանգնել ենք։ Կանգնել ենք, որովհետև հենարան ենք ունեցել։ Հազարամյակներ սերունդների պայքարից ու արյունից, ջանքից ու արցունքից հյուսված զրահաբաճկոն ենք ունեցել։ Այդ սրբազան պարտքի զրահաբաճկոնը ծնկած կամ քարշ գալով չես կարող կրել։ Այդ պատասխանատվությունը մեջքդ ձիգ, ոտքերիդ ամուր կանգնած միայն կարող ես կրել։ Զրահաբաճկոն, որ ազգային արժանապատվության, հազարամյակների ժառանգության ու հայի չհանձնվող տեսակի խտացումն ու մարմնավորումն է։ Մեր արյուծ ու արծիվ նախնիներից ժառանգած արժանապատվության զրահաբաճկոնը խաբեությամբ հափշտակած հակահայաստանը մարմնավորող կակամորթ շնագայլերը միայն կարող էին այն համարել կարմիր լաթի կտոր ու դրա ծանրությանն ու պատասխանատվությանը չդիմանալով վեհերոտ հայացքով համոզել ձերբազատվելու դրանից։ Հետո համոզում էին, սկզբում համոզում էին, որ խնդիրը, բեռը Արցախն է, հանձնենք ու հանգիստ ապրենք։ Հետո համոզում էին, որ Հայաստանը կադաստրի վկայական չունի, գնանք, սողալով մուրանք, դռնե դուռ, էլիզի չենք, հանձնենք արդեն Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից հատվածներ, որ խղճան, կարեկցեն, ու մեր պատմական հայրենիքի միտից մկրատված հողակտորի համար կադաստրի վկայական տան, որը զմրսված կլինի թշնամական ցլերի կնիքով, որտեղ գոյություն քարշ կտանք աշխարհագրական տեղանուն Հայաստանում։ Հիմա համոզում են, որ մերը հայրենիք չէ, այլ պետություն է, ու պիտի հրաժարվենք մեր պետականության հենասյուներից, անկախության հռչակագրից, սահմանադրությունից, օրհներքից, զինանշանից, պիտի հրաժարվենք Արարատից, պատմական հիշողությունից, հայ արդար դատից և արժանապատվությունից, որ աշխարհագրական տեղանուն Հայաստանում կուշտ ապրենք թշնամական ցլերի լծի տակ, թշնամական ցլերի կադաստրի վկայականով։ Սիրելի հայրենակիցներ, իսկ ճշմարտությունը մեկն է, Արարատը հավերժական Հայաստանի խորհրդանիշն է, որքան էլ փորձ են համոզել և որքան էլ տկար լինի արյուծի ու արծվի ժառանգը, կակղամորթ շնագայլ չի դառնա երբեք։